Merci. Պետրոսյան, շատ տարինակ էր, որ հա որպես ընդդիմադիր խմբակցություն դուք ձեր խոսքում չանրադարձաք նախորդ մի քանի օրերի ընթացքում իշխանության ներկայացուցիչների, մասնավորապես մարսպետների կողմից իրենց շրայլաբար այսպես բարգևավճարներ տալուն, բարգավաճ Հայաստանը հա որպես ընդդիմադիր խմբակցություն ինչպես է վերաբերվում այն հանգամանքին, որ 6-7 ամիս աշխատած մարսպետները եւ նրանց աշխատակազմը իրենց բարգևատրում են 13-րդ աշխատավարձով, այն էլ կան մարսպետներ, որոնք իրենց պարգևատրել են 2 անգամ, մասնավորապես Սյունիքի մարսպետ Նամպողոսյանը, ինչպես նաև Արարատի մարսպետը իրեն պարգևատրել է 104%-ով աշխատավարձից բարձր, այս երևույթը քննադատելու արժանի է, թե ոչ։ Տեսեք, շնորհակալ եմ հարցի համար։ Նախ, ուցե պետք է ճշգրտել այս ասուլիսի ինֆորմացիոն շրջանակը, ձեր տրամաբանությամբ ղեկավարվելու դեպքում նաև գուցե դուք պահանջեք մեզնից, մենք անդրադառնանք, թե ասենք Հայաստանի այսինչ մարզում, ասենք այսինչ գյուղապետը հեծանիվի փոխարեն ինչու է ասենք մոտոցիկլ գնել, այսինքն մենք մեր լիազորությունների շրջանակը պետք է հստակեցնենք, հարգելի լրագրող, այս պահին ես հարցի պատասխանը ավարտեմ, բոլոր հարցերին տրվելու են պատասխաններ, մի անգամից ասեմ, այստեղ չի լինելու հարց, որ պատասխան չունենա, միայն խնդրում եմ ամփերատար գտնվեք, տեսեք, եւ ձեր ասած տեղեկատվությունը մենք ընդհանրապես դրան տիրապետում ենք ինտերնետային կայքերի մակարդակով, եւ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համաձայն յուրաքանչյուր պետական մարմին, տեղական ինքնակառավարման մարմին եւ պաշտոնատարած իրավասու է իրականացնել միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված է սահմանադրությամբ կամ օրենքով։ Հիմա ազգային ժողովը առաջին իսկ շփման առումով չունի այս իրավազորություն քննարկել կոնկրետ մարզպետի պարգևատրման հարցը, գոյություն ունի հաշվեքննիչ պալատ, գոյություն ունի պետական վերահսկողական ծառայություն, եթե դրանք կհայտնաբերեն այդ որպես խախտում կարծանագրեն, բարգավաճ Հայաստան կուսակցությունը երբեք չի խորշի այդ խախտման քաղաքական եւ իրավական գնահատականը տալուց։ Իհարկե, հարգելի լրագրողներ, երկրորդ մասը հարցի, որ դուք շեշտեցիք, բնականաբար մենք որպես Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի նպատակային ծախսման ուղղությամբ շահագրգիր քաղաքական ուժ շահագրգռված ենք, որ ոչ մի լոմա չծախսվի ոչ նպատակային, բայց գոյություն ունի անբեղության կանխավարկածի սկզբունք, որը մենք պարտավոր ենք հաշվի առնել եւ պահպանել ցանկացած շփումներում, այդ թվում նաեւ ձեր բարձրացրած հարցերում։ Այս պահին պետք է նախ խախտում հայտնաբերվի, որպես խախտում մարզպետը իրավունք ուներ իրան պարգևատրել, թե ոչ։ Ես կարող եմ իմ անձնական կարծիքը հայտնել, բայց ես այստեղ չեմ եկել իմ անձնական կարծիքը հայտնելու, ես ներկայացնել եմ քաղաքական ուժ, եւ նորից եմ ասում, քանի որ այդ ձեր նշած գործողությունները որքան էլ որ ի սկզբանե հարուցեն հասարակության զայրույթը, բայց քանի դեռ դրանք իրավասու մարմինների կողմից չեն արձանագրվել որպես խախտումներ, մենք պետք չի որ ավելորդ շտապողականություն դրսևորենք եւ գնահատենք դա որպես, չգիտեմ, յուրացում, վատնում կամ այսպիսի այլ, այսինքն մենք պետքա պահպանենք իշխանությունների տարանջատման սկզբունքը։ Ես անձամբ իմ անձնական կարծիքը կարող եմ հայտնել, որ ընդհանրապես պարգևատրումները Հայաստանի Հանրապետության գործող աշխատանքային օրենսգրքի համաձայն կատարվում են որպես կանոն տարեկան գործունեության արդյունքների հիման վրա, եւ քանի որ այդ մարզպետները դեռ իրենց պաշտոնավարման 1 տարին չեն լրացել, այս առումով կասկածելի է պարգևատրման հիմքը հանդիսացած հանգամանքների արդարությունը, բայց նորից եմ ասում, սա իմ անձնական կարծիքն է, եւ թող բարի լինեն մեր լիազորված պետական մարմինները, կրկնում եմ, այդ թվում առաջին հերթին հաշվեքննիչ պալատը եւ պետական վերահսկողական ծառայությունը, դա արձանագրել որպես խախտում, եթե դա կարծանագրվի որպես խախտում, բնականաբար այդ խախտումը դուրս չի մնա բարգավաճ Հայաստան խմբակցության ուշադրության կենտրոնից։